հենց դու գնացիր Աստծու առաջ, դու արդեն հաճելի ես, բայց ստեղ մի հատ սենց շատ կարևոր բան կա, երբ որ դու մեղք գործած ես, ինչ ա չարը, թշնամին գալի փսփսում մեր ականջներին, ամոթ ա, ուր ես գնում Աստծու առաջ, որ ըստե մեղք ես գործում, հելնում գնում ես այնտեղ Աստծու առաջ, դի չարի սուտն ա, բացարձակ սուտ, չպետք է լսեն։ Ինչ չափի էլ մեղք գործած լինես, շատ կարևոր է, որ դու ելնես կանգնես ոտքի, բարձրանաս եւ աղոթք անես։ Մենք գիտենք, մեր կյանքը պատերազմ է, հոգևոր պատերազմ է, եւ ամեն օր առանց աղոթքի չի լինի, որովհետեւ աղոթքը մեր հոգու կերակուրն է։ Իսկ երբ որ պատերազմի ժամանակ ինչ որ մեկը ընկնում է, շատ կարևոր է, որ մենք օգնենք բարձրանալ։ Հնարավոր է, չէ՞, այնպես վիրավորված լինի տվյալ անձը, որ ինքը չկարողանա բարձրանալ, այլ դաժե մեր կարիքը ունենա օգնելու, բարձրացնելու, այդ դաշտից հանելու, որպեսզի տանենք, իր բուժումը ստանա։ Դրա համար նաև շատ կարևոր է, որ այսօր մենք իրար հետ տեսնելով ինչ որ մեկին, որ ընկած է, ոչ թե հետևից խոսանք, ոչ թե բամբասենք, այլ օգնենք ոտքի հանելու։ Շատ կարևոր է մենք մեր կողքիններին բարձրացնենք։ Երբ որ մենք չենք բարձրացնում, երբ որ մենք չարախոսում ենք կամ բամբասում ենք, դա նշանակում է, որ մենք առաջի բանը, որ նախանձ ունենք։ Հոգևոր պատերազմում շատ կարևոր է ընկածին բարձրացնենք ու օգնող լինենք։